Ախալքալակից մոտ 18 կիլոմետր հեռու Տուրցխ գյուղը, ինչպես վկայում են գյուղի բնակիչները, Տուրցխ անվանման հիմքում ռուսերեն երեք եկեղեցիներ Տրիցերկվի բառերն են, եւ պատահական չեն գյուղացիներն այս մեկնաբանությունը տալիս։ Տուրցխը մունիցիպալիտետի այն գյուղերից է, որտեղ հոգեւոր արժեքներն ամենակարևորն են։ Շատ ամուր է, ձիք է, փոքրիկները սովորում են հավատքը, բոլոր լավ է մեր հավատքը։ Աթիվի 12 հեռուստատեսությունը գյուղեր այցելել կիրակի օրը, եկեղեցում պատարակ էր։ Այստեղ օրվա մեջ 3 անգամ սուրբ պատարակ է մատուցվում։ Առավոտյան արարողակարգի մասնակիցների մեծ մասը տարեցներն են, ովքեր պատարակից հետո այցելում են գյուղի գերեզմանոց, իսկ օրվա երկրորդ մասում եկեղեցի են այցելում երիտասարդները։ Քրիստոսը եւ Աստված է, եւ մարդ է։ Իսկ մյուս հավատացյալները նման բանը չեն ընդունում։ Նրանք Քրիստոսին ընդունում են որպես Աստված, բայց որպես մարդ չեն ընդունում։ Սրանով կաթոլիկությունը տարբերվում է մյուս բաժիններից։ Էլի կան բաներ, որ տարբերություններ առաջացնում են։ Ասենք մի ժամանակ մենք Զադիկը մի քիչ շուտ էինք անում, նրանք մեր 13 օրով ուշ էին անում, ծնունդը մենք շուտ էինք անում, նրանք 13 օրով ուշ էին անում, նրանք որ ասում են, մենք մյուս բաժիններ էլ կա, ինչ է, քրիստոնյա մյուս բաժիններ։ Իսկ սրանով տարբերվում են, էլի կան ինչ-որ տարբերություններ, 14-15 թվերին եղերն եղել Հայաստանում։ Այն ժամանակ ուրեմն դուք գիտեք Մուսալերան 40 օրը, որտեղ դուք գիտեք այդ ծովի ափին էր գտնվում Մուսալերը, այնտեղ հայեր էին ապրում, ինչ երկիր կոչվի մոտանանք անդերնալ հիշողություն ես տկորել։ Այնտեղ ուրեմն ֆրանսացիք իրենց նավերով բերգեցին հայերին, նավերին նստեցրին ու տեղափոխեցին Ֆրանսիա։ Այդտեղից էլ ըստ երևույթին առաջացել է վրանք անունը։ Տուրցխի Սուրբ Աստվածամոր Հայ Կաթողիկե եկեղեցին կառուցվել է 1856 թվականին եւ այսօր էլ գործում է։ Կառուցված է համակ սրբատաշ քարով, կրաշաղախով։ Ուշագրավը արևելյան ճակատը, արտաքուստ ընդգծված կիսաշրջանաձև խորանով։ Արևմտյան ճակատին ագուցված են 15-րդ դարի արձանագիր ու գեղաքանդակ երկու խաչքար։ 1915 թվականին գյուղի ծխատեր քահանան էր Տեր Հակոբ Գրիգորյանը։ Եկեղեցու հարավարևելյան կողմում ամփոփված են հայ կաթոլիկ հոգևորականները՝ Տեր Ստեփան քահանա Ավետիսյանը, Հակոբ Վարդապետ Էլիազյանը, Տեր Մովսես Մովսիսյանը, Տեր Հովանես Վարդապետ Մովսիսյանը։ Ներկայում է եկեղեցին կանկունը եւ ծառայում է Տուրցխի բնակչությանը։ Մենք թերյավատ չենք, մենք իսկական հավատ ենք։ Ինչ պիտի մարդը լինի, որ իսկական հավատի տեր լինի։ Ինչո՞ւ այս բան ժամը չփակե, ժամը չկայնեցնե, ժողովուրդը երցանքան։ Իսկ 40 տնով են շինեցի ժամը ժամանակին։ Հիմի մենք սա գեղով չենք կներ սամիազը, մենի ու ել լավոտ կենի։ Առաջ ավելի ճիշտ է որենքը, շատ լավ է որենքը հանձպի։ Այի մի քիչիկ եմ կա թերեցնենք երթանք ու կանրա ինչ են։ Կոմունիստները պակել կուտային եկեղեցիները։ Մեր գեղացի չեին թողնի պակելու, կյանքի մեջը։ Ստալինը չգրծավ են շուն ժամանակը պակել մեր ժամը, վեպ կրնա պակել։ Ինչ էր քարգոցերին, ինչ էրան, ելան, կնիկմար, ծղամար, այս ժամին դուրը, սիրտա նախագային գլխում զարգին քարը, ելևէ մելիցաներում ետին ընգա։ Հին գերեզմանոցը գտնվում է գյուղամիջում պարսպապատված հսկա ժայռաբեկորներով։ Հնավայրում պահպանված անմշակ սալապատներից զատ կա նաև հավասարաթև մեծ խաչքանդակով հարդարված 10-11 դարերին բնորոշ մի բոլորաձև խաչքար։ Երկրորդ գերեզմանոցը տարածվում է գյուղի հյուսիսային եզրին։ Հին գերեզմանոցում կա նաև գյուղացիների կողմից կառուցված մատուռ՝ իհիշատակ Վաղամերիկ համագյուղացու։ Այս մեր շրջապատի գյուղերը հավատացյալներ համարյա չէին, եկեղեցիների փակված էր, մեր գյուղու եկեղեցին չէր փակված, մեզի թուրք էին անվանում, չնայած հակառակը, թուրքերը քրիստոնյա չեն, խաչ չեն սիրի, աստված չեն սիրի, նրանք իրենց աստվածը Մահմեդը ունին, բայց մենք ունենք մեր քրիստոսը, մենք ամենալավ հավատացյալն ենք եղել, բայց չգիտեմ ինչի,
Հիմի բոլորի գյուղերում արդեն սկսել են եւ վանքեր կառուցել։ Տուրցխեցիները մեզ ուղեկցեցին գյուղի բարձունքում գտնվող սրբատեղի, որտեղ մատուր են կառուցել եւ խաչքարեր տեղադրել։ Համագյուղացիներն ասում են, որ սա իրենց գյուղի ամենաբարձրադիր վայրն է եւ այստեղից երևում է ամբողջ գյուղը, եւ հավատացած են, որ սրբատեղին ամենազորությամբ հսկում եւ պաշտպանում է Տուրցխը։